Ես հարցնում երկու հարց ունեմ, ուզում եմ մեկը պարոն Հարությունյանին, տալ, մյուսը պարոն Ալեքսանյանին, ձեր թույլտվությամբ։ Պարոն Հարությունյան, 7,2%-ով ավել է մասնակցությունը 2021 թվականի ընտրություններից, իսկ Երևանի ավագանու ընտրությունների համար կրկնակի ավել է մասնակցությունը։ Սա ըստ տարբեր վերլուծաբանների իշխանության վերջն է։ Ինձ հետաքրքիր է, դուք ինչ վերլուծություն ունեք ձեզ համար, պարոն Հարությունյան, այս հարցին պատասխանեք, պարոն Ալեքսանյանին այդ հարցին։ Մեր գնահատականով դա 5 տարիների կառավարության աշխատանքի գնահատականն է։ Պարոն Ալեքսանյան։ Վարչական ռեսուրսի կիրառման մասին աղաղակող բարձրաձայնումներ կան, բայց դուք ասում եք, որ չի եղել նման բան։ Կենտրոնական ընտրական Մենք այդպիսի բան չենք ասել, ներողություն եմ խնդրում։ Մենք ասել ենք այն դեպքում, երբ որ դրանք հենված են փաստերի վրա, մենք ինքներս շահագրգիռ ենք, որ դրանք հետաքննվեն եւ բացահայտվեն։ Արդյոք դա վարչական ռեսուրս է, ինքնագործունեություն է, թե հերթական ապատեղեկատվությունն է, դա համապատասխան մարմինները կորոշեն, բայց հարգելի գործընկերներ, եթե այն աղմուկը հանենք այս ամեն ինչի մեջից եւ օրինակ ամբողջ նախընտրական փուլը մինչեւ ընտրությունների օրը այդտեղի աղմուկը հանենք, հատիկներով կարող ենք մենք այդպիսի երևույթների մասին խոսել։ Բայց փաստացի հատիկներովին անգամ դատապարտությունը կա։ Ես վստահ ես ինքս որևէ մի բայց հարցում արել եք եւ ստացել եք պատասխան։ Եւ Կենտրոնական ընտրական հանձնաժողով, եւ Գլխավոր դատախազություն, եւ հարցս հետեւյալն է, հետաքրքիր է այս իրավիճակին զուգահեռ ընդդիմադիրներին համատարած ձերբակալում են, այս երկակի վիճակը միտովի արդարադատությունը ժողովրդական Շատ շնորհակալ եմ, շնորհակալ եմ ֆանտաստիկ հարցի համար ուղղակի։ Նախ ձեր հարցի ձևակերպումը ավելի իդեալական ուղղակի չէր կարող լինել ու ես գնահատում եմ ձեր պրոֆեսիոնալիզմը։ Դուք ասացիք հետեւյալը. կան վարչական ռեսուրսի կիրառման աղաղակող բարձրաձայնումներ։ Այո, նմանատիպ բարձրաձայնումներ կան։ Ուրիշ բան է, բարձրաձայնումները հիմնված են փաստերի վրա, հիմնված են ինչ-որ մարդկանց ֆանտազիաների վրա, հիմնված են ինչի վրա, որովհետև հասկանում եք ինչ է։ Հիմա դուք հակադրում եք իրար երկու բան։ Դեպք համար առաջին։ Այս ընդդիմության համատարած ընտրակաշառք, երբ որ հեռախոսով մեկը մեկին ասում է, այս 100 հազարնոց է այս կինը, թե 120 հազարնոց է, կամ ասում է, այս ոչխարներին առաջ եմ արել, հազար ներողություն, սիրելի քաղաքացիներ, բայց սա այն բառամթերքն է, որով ընդդիմությունը դիմում է իր ընտրողին։ Այս ոչխարներին առաջս եմ արել ու տանում եմ ստեղ կամ այնտեղ, ճիշտ է, փողը տալիս է, առաջն է։ Դուք սա համադրում եք այդ վարչական ռեսուրսի հետ կապված, մի վայրկյան, էլի, մի վայրկյան, այդ վարչական ռեսուրսի հետ կապված հակադրումը, որ ես տեսել եմ, եղել է ինչ-որ մի դրվագ, պնդում, որ մի դասախոս իրանց Facebook-ի չաթում ուսանողների հետ voice արել, ասել է, երեխեք ջան, այսօր վարչապետն է գալի, եկեք գնանք միտինգ։ Հիմա կներեք, երբ որ դուք սրանք դնում եք նույն հարթության վրա, իմ բանականությունը վիրավորվում է։ Անկեղծ, իմ բանականությունը, արդարության իմ զգացումը եւ մնացածը իմ վիրավորվում է։ Վիրավորվում է։ Կամ հիմա ներողություն եմ խնդրում, էլի, այսօր Ազատություն ռադիոկայանում մի վերնագիր եմ տեսնում, մի տեղամասից, որտեղ տեխնիկական հարց է առաջացել։ Ցուցակում բոլոր ընտրողները կան, հերթական համարը ցուցակի եւ մեքենայի չի բռնում իրար, բայց բոլորը կան, մարդիկ անձնագրերով եկել են, այդ մարդկանց բոլորը տեսնում են։ Վերնագիր է գնում, տեղամասը կաթվածահար է եղել։ Սա ամենավատ ընդդիմադիր մամուլի եւ ընդդիմադիր կայքերի վերնագիր է, որովհետեւ կարելի է գրել տեխնիկական խնդիրներ են առաջացել տեղամասում, որոշակի պրոբլեմներ են առաջացել։ Այս վերնագրերով մարդիկ փորձում են, այդ թվում նաև Ազատություն ռադիոկայանը, ստվերել այս ընտրությունները, բայց իրենք չեն կարող։ Չեն կարող եւ արդյունքներն էլ դրա մասին կխոսեն։ Համեցեք Ազատություն ռադիո։